Ո՞վ արա։ Հանդամին ոպես երկարանջատ եմ անդե։ Ուր արա հետի։ Պարկացա ինչ ա վերևը։ Հիվան թոչս դու արա։ Դե հանի արա, դե ինձ զզվելի լակո, տես դու։ Դե հանի կրվի հետ ես, կպա են ամյատ։ Ինձ սալավ ես գիտեմ դրա այդ ոնց կվարվեմ։ Այսընց։ Դե նամ ինչ է անելու։ Debil. Kaske saram vets etkan gnats yeka. Ani motos vertsnem mi ankamets. Tarats extreme patpiska yegek anpayman alikin. Hsa մի երկու իրեք ամսեց կարասնենք 50,000 է արդեն, բան չը մնաց։ Միատ կպա, ամսոս գլխին չեր։ Բայց հսա կլնի գլխին, ոչ ինչ։ Կրակի հետ ես խաղում, Վաղո։ Վաղո, Կրակի հետ ես խաղում։ Ինա գլխի շկպնես միամիտ, բախտի բերմամբ։ Մնացածը դու Կրակի հետ ես խաղում, Վաղո։ Վաղո։ Ինչ քեզ ասում էի, չէ՞, ախր, ասոսին լսուս ա պետք, ընկեր ջան։ Իսկ դու ասում ես MSI, Gigabit, Zotac, PNI, ասուսին լսուս ա պետք, ախպեր, դրա համար Կրակի հետ պետ չի խաղալ, խաղանել։ Հոպ, արեստե։ Այսի քո սխալն էր։ Մերը լարա, ինքը իրան տրակցրը, թե չէ, հա, ուպշում հաշվում ենք 7 կիլ եսի, մահը մնմա մահ,
Հասցրինք ինքնասպանության էլի։ Ինքնասպանությունն էլ է սպանություն։ Ռեպրեսիաները դիմեցինք, ինչը դիմացավ ճնշմանը ու ինքնասպան եղավ։ Պայթացրեց ինքը իրան։ Որս սարև։ Ոնց բախտը բերեց արա այդքան կպա։ Իրեք անգամ կպել եմ է, իրեք անգամ։ Չլնի վերցրել է դրոպը արդեն։ Նորը։ Դու չես մարսելու եսի։ Հրանատա գալի վրես։ Մարսի չէ, որ չես մարսելու։ Մոտոտ դետ ուստե։ Արա ակծակ ասրա, ուրս սարև։ Երկը պիտի անջատեմ հիմա, քանի այսենց բա։ Եթե հավանում եք այս սթրիմները, PUBG սիրում եք ու ընդհանրապես դուրն եք գալիս նայում եք, ձեր հետ ձեր լայքերն է դրեք ու անպայման պատպիսկա եղեք, ժողովուրդ ջան, որ բաշ թողնեք սթրիմները։ Ամեն օր կայֆոտ սթրիմները, բացի PUBG-ից էլի տարբեր խաղեր գիշական, օրինակ Red Dead Redemption 2-ը օրինակի համար։ Իրա մոտ տվեց զոնան, այս սուկա զոնա տվեց մի հատ։ Իմ մոտ տար ինքը կրված էր է, Սոննա ինգրայիտ պրոցիվ մին է, ով գիտի ենք հարի հետևնա։ Հարի ջոգի ուր այպա, որ մի ծար հետևնա։ Սարև։ Հայնա, պարկացա տեսել եմ։ Չէ արա մոտո է, ուրս սարև։ Ես իմացա ինքն է պարկաց։ Հեսա, պարկացը, պարկացը։ Պարկացը ճիշտ էի տեսը, բայց ես մի աններ պարկաց։ Այմա դնենք երկը լսենք։ Եյյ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 
չես հայոստանատ ունամանալով, դունը սուրպայա կուչեքով անլով, ճաշի հուտում ես տետրակը տալով, առաջ գնանք մեշկի է տալով, կյանքը գորում ազ միշտ նիսխալով, կյանքը կատոք է թիմ ենք սղալով, դժնամիներին մոտ էին թողում խղճալով, չգիրենք ուր կետանք ես աստիճանով. Վերև թե ներքև, ծանը թե թետև, հետևիցը տեն գալի թե մտնում են հետև, դեմիցը դեշտակ են հետևից դև, ձևի մեծ ձև, չգիտես սիրում եմ գույն է ձև։